Պարոն Աբրահամյան, քաղաքացիական պայմանագիրը հերթական անգամ ձեր թեկնածուին չընտրեց եւ քիչ առաջ պարզաբանեցին, որ նրանց համար խնդիր է եղել թեկնածուի քրեական գործ ունենալու փաստը։ Այս առումով ինչ կասեք եւ արդյոք հաջորդ թեկնածուն երբ որ դուք որոշեք, այս փաստը հաշվի կառնեք։ Նախ նշենք դրանից, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորները, ներառյալ քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամները պետք է նախ եւ առաջ հարգեն անմեղության կանխավարկածի ինստիտուտը եւ դրանով առաջ շարժվեն, որտեղ մենք բոլորս հասկանում ենք, որ այսօրվա դրությամբ Հայաստանում հարուցվող քրեական գործերի անդիմադիր դաշտի ներկայացուցիչների նկատմամբ ինչ բնույթ են կրում, հիմնականում քաղաքական հետապնդման, իսկ որոշ դեպքերում քաղաքական վրեժխնդրության արդյունք են եւ բնականաբար հաշվի առնելով այս հանգամանքը ակնհայտ է, որ գործ ունենք ոչ ժողովրդավարական գործընթացի հետ, չընտրել անդիմության թեկնածուին, ընդ որում երկրորդ անգամ դա ժողովրդավարությանը հերթական հարվածներ։ Պարոն Աբրահամյան, իսկ կարծում եք թեկնածուով էր պայմանավորված չընտրությունը, թեկուցե հանձնաժողովը չեն ուզում տալ ընդդիմադիրներին։ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ, սահմանադրությամբ, ազգային ժողովի սահմանադրական օրենքով, կանոնակարգ սահմանադրական օրենքով հստակ նախատեսվում է, որ անդիմությունն է առաջադրում թեկնածուին եւ երկրորդ անգամ չընտրելը դա մեծ մտահոգությունների տեղիք պետք է տա բոլոր առումներով, որովհետև եթե դա նախատեսված է սահմանադրությամբ եւ օրենքներով եւ հաշվի առնելով, որ անդիմությունը առաջադրել է թեկնածուին, այսինքն որևիցե խնդիր չպետք է լինի ընտրել թեկնածուին, բոլոր դեպքերում մենք բոլոր սցենարներին այդ առումով պատրաստ ենք եւ օրենքով սահմանված ժամկետով առաջադրելու ենք նոր թեկնածուին։ Պարոն Աբրահամյան, խմբակցությունը նիստ կանի, կորոշենք։ Պարոն Աբրահամյան, բայց եթե օրինակ դուք լինեիք քաղաքացիական պայմանագիր խմբակցության փոխարեն կամ իրենց թեկնածուն օրինակ իշխանության լինի, ոչ թե լինեիք դուք քաղաքացիական պայմանագիր, այլ իրենց փոխարեն, օրինակ իրենց թեկնածուն քրեական գործերով անցնելիս լիներ եւ դուք էլ այդ նույն մոտեցումը ունեք, որովհետեւ տրամաբանական է նաեւ, որ եթե քրեական գործերով է անցնում, անմեղության կանխավարկածը հաշվի առնելով իրենք շատ հանգիստ նաեւ կարող է դատախազը գալ, անձեռնմխելիությունից զրկելու հարցով ներկայանա, պատգամավորներն էլ տան դրա համաձայնությունը։ Հիմա օրինակ դուք էլ նման կերպ չէիք վարվի, եթե օրինակ իրենց թեկնածուն անցնելուց լիներ։ Մենք մի բան կարող ենք ասել, եթե ուժեղ Հայաստանը լինի իշխանության, Հայաստանում քաղբանտարկյալներ չեն լինի, իսկ այսօր մենք գործ ունենք այնպիսի իրավիճակի հետ, եւ որ մենք ունենք բազմաթիվ քաղբանտարկյալներ, 100-ից ավելի քաղաքացիներ, որոնց նկատմամբ քրեական հետապնդում է հարուցված իրենց քաղաքական դիրքավորման համար, քաղաքականությունում լինելու համար եւ այդ հարցը ինձ թվում է տեղին չի այն առումով, որ մեր դեպքում բոլոր դեպքերում դա բացառված էր լինելու։ Իսկ լսում եմ։ Եթե դիցուկ դատախազը գա հայցելու ձեր համաձայնությունը Տիկին Յոլյանի նկատմամբ իրավական գործընթաց սկսելու, այսինքն նրան պատգամավորական անձեռնմխելիությունից զրկելու կամ ասենք ձեր խմբակցության X պատգամավորի նկատմամբ նրանք ավտոմատ դառնալու են քաղբանտարկյալներ։ Գիտեք, տեսեք, ես նստած եմ, տեսել եք առաջին շարքում կողքս պարոն Կարապետյանն է, ում նկատմամբ ապօրինի քրեական հետապնդում է, մյուս կողմում պարոն Դավիթ Ղազինյանն է, մեջքիս հետևում պարոն Մամիկոն Ասլանյանն է, ով 3 տարվա ազատազրկման դատապարտած եղել։ Պարոն Դավիթ Ղազինյանը կալանավորվել է ապօրինաբար նրա համար, որ 2 հոգի իրար միջև ինչ որ բան են խոսացել եւ այսպես ասած մտածածին քրեական գործ է։ Դատախազը, որ ասում եք X պատգամավորի, ցանկացած պատգամավորի նկատմամբ էլ կարող է գալ, որովհետեւ այսօրվա դրությամբ լինելով քաղաքականության մեջ դիմանքը, որ այսօրվա դրությամբ իրավապահ համակարգը մահակ է ծառայի, այն ինչ որ տեղի ունենում ընդհանուր անդիմադիր դաշտի ներկայացուցիչների հանդեպ, դա քրեական, դա քաղաքական հետապնդման վառ օրինակ է։ Պարոն Աբրահամյան, վաղը վեհափարի եւ 6 եպիսկոպոսների գործով հերթական, այսպես ասած, դատական նիստն է, վեհափարը արդեն հայտարարել է, որ չեն մասնակցելու այդ դատական նիստին։ Այսօր էլ Նիկոլ Փաշինյանը եկեղեցու հետ կապված հերթական հայտարարություն արեց, իբրև թե վեհափարը խմբեր է ուղարկում մարզեր,
որպեսզի հեղափոխություն նախապատրաստեն։ Դուք ինչպես եք գնահատում եւ այս դատավարական process-ը եւ այս հայտարարությունը։ Գիտեք, կան հայտարարություններ, որոնց մասով ուղղակի ինչ ասես այդ մեկնաբանության մասով, այդ հայտարարությունը ըստ իս որևիցե հիմքեր չունի եւ մենք բազմիցս ականատես ենք եղել, երբ որ երկրի այս կամ այն պաշտոնյան ինչ որ հայտարարություններ է անում եւ հետո այդ ամեն ինչը մնում է չափածուցված կամ գործ է հարուցվում քրեական, որը որ ընթացքում ուղղակի X փուլում նախաքննության ավարտին կամ դատաքննության փուլում ուղղակի փակվում է, կարճվում է, որովհետև համապատասխան ապացույցներ չեն լինում կամ պարզվում է, որ այն տեղեկությունները, որոնք որ ներկայացվել են վարույթն իրականացնող մարմնի կողմից, քննչականի կողմից, չեն համապատասխանում իրականությանը։ Պարոն Աբրամյան, Նիկոլ Փաշինյանը նաև անդրադարձել է Սամվել Կարապետյանին այն իմաստով, որ ինչպես եւ Գագիկ Ծառուկյանը եւ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, օրինակ Սամվել Կարապետյանն էլ պետք է մնա թոշակի հույսին եւ իրենց պետք է հուզի, իրենց հաշիվներին պետք է նստելուց լինի թոշակը միայն եւ իրենք ապորինի որևէ բան պետք է չունենան, իսկ եթե ունեն լումա առ լումա, սենթ առ սենթ, քյաբաբ առ քյաբաբ, դա պետք է Մենք տեսնում ենք, որ սա հերթական հայտարարությունն է երկրի ղեկավարի կողմից, հանձնարարություն ուղղված դատական եւ նաեւ իրավապահ համակարգի ներկայացուցիչներին։ Շնորհակալություն։